Հաշված օրեր անց մայր տաճարի դռները կրկին կբացվեն հավատավոր ժողովրդի համար։ Այս պահի դրությամբ մայր տաճարի ներսում աշխատանքները դեռևս շարունակվում են։ Վերականգնող մասնագետները վերջին շտկումներն են իրականացնում։ Երբ որ այս որմնանկարների մասը հանեցինք, որոշ հատվածը տակից դուրս եկավ այսպես շերտ։ Հիմա այս շերտը մեկ չի կարողանում տեղադրել իր նախկին տեղում, քանի որ ընդհանուր հարմոնիա կարող է խանգարի։ Ինքը գնալու է թանգարանացման։ Մայր տաճարի որմնանկարների ապամոնտաժման ընթացքում 1720-ականներից մինչև 1954 թվականին արված որմնանկարներ են հայտնաբերվել, որոնք ի սկզբանե տեսանելի չեն եղել։ Վնասված, հաճախ նաև քայքայված որմնանկարների վերականգնումից հետո մայր տաճարի գույներն ավելի են պայծառացել։ Այն գեղեցկությունը, որ կարող եք տեսնել եւ թաքնված է եղել մեր աչքից տարիների մրի և ծխի գոյացության արդյունքում առաջացած շերտի ներքո բացվել է և շնորհիվ մեր վերականգնող վարպետների։ Մայր տաճարի հիմնանորոգման աշխատանքները մեկնարկել են 2012-ից, առաջին փուլով կատարվել են հետազոտման նախագծման աշխատանքներ, երկրորդում իրականացվել են բուն շինարարական աշխատանքները։ Մայր տաճարում ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել, ոչ մի սուրբ սեղան չի տեղաշարժվել, ընդհակառակը յուրաքանչյուր սուրբ սեղան, որ դարերի ընթացքում որոշակի փոփոխություններ էր տեղի ունեցել ամրակայումների արդյունքում, դրանք ամրակայվել են և իրենց իսկ նախատեսված տեղում էլ ավելի ամրորեն պնդացվել և անշարժ դարձել։ Եվ առաջիկա օծմամբ էլ այդ սուրբ սեղանները էլ ավելի պիտի սրբագործվեն և հաստատուն կմնան հազարամյակների վեր։ Վերջին անգամ մայր տաճարում մեծածավալ աշխատանքներ իրականացվել են 1620-ական թվականներին Մովսես Տաթևացի կաթողիկոսի ժամանակ, ասաց գերաշնորհ Տեր Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը։ Իհարկե, հետագայում էլ որոշակի վերանորոգման աշխատանքներ կատարվել են տարբեր կաթողիկոսների ժամանակ, սակայն նմանօրինակ աշխատանքներ չեն եղել։ Մայր տաճարը հիմնանորոգվել է բարերարների ու անհատների օգնությամբ։ Կան հիմնական մեկ տասնյակի շուրջ հիմնական բարերարներ և անշուշտ համաժողովրդական հանգանակություն, որի մեջ կարող եմ ասել եղել են հանգանակություն այնպիսի տեսքով, որ հավատավոր մի հայորդի եկել և խնդրել է իր ֆիզիկական ուժը, որպես իր կողմից նվեր մայր տաճարի վերանորոգման աշխատանքին, մեկ օր, երկու օր այստեղ աշխատանքի իրականացրել, մաքրություն եւ այլն եւ այլն։ Վերականգնող ճարտարապետ Ամիրյան Բադիշյանը տեղեկացնում է Էջմիածնի մայր տաճարի գմբեթին բրոնզաձույլ նոր խաչ է տեղադրվել։ Մայր տաճարի խաչը, որը տեղադրվել էր 17-րդ դարում, համապատասխան արձանագրություն գոյություն ուներ իր վրա, իրականացված էր լատունի բարակ թիթեղներից եւ գտնվում էր խիստ քայքայված, կարելի ասել արդեն գոյությունը չպաշտպանող վիճակում։ Մեր աշխատանքները վերջում ավարտվել են ուրեմն նոր բրոնզացույլ խաչով, որը չասեմ ճիշտ կրկնօրինակն է, բայց ոճական և չափային առումով ուրեմն կրկնում է ուրեմն ապամոնտաժած խաչը։ Շինաշխատանքներում ներառվել են Հանրապետության առաջատար մասնագետներ, կոնստրուկտոր ճարտարագետներ, ճարտարապետներ, նյութաբաններ և սեյսմիկ անվտանգության մասնագետներ։ Ինչ վերաբերում է երկրաշարժերին ու կառույցի դիմակայունությանը, ապա ճարտարապետի խոսքով մայր տաճարը հավերժ է, թեև միջնադարյան բոլոր կառույցներն այսօրվա սեյսմիկ պահանջներին չեն համապատասխանում։ Մայր տաճարում կազմակերպված շրջայցին հաջորդեց մամուլի ասուլիսը, որի ընթացքում մայրաթորի դիվանապետ գերաշնոր Տեր Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանը հայտարարեց. Մայրաթոր Սուրբ Էջմիածնից հրավեր է ուղարկվել Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաներին մասնակցելու մյուրոնօրհնության ու մայր տաճարի վերաուծման արարողություններին, սակայն պատասխան դեռևս չեն ստացել։ Միայն ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն է պատասխանել, որ արարողություններին չի մասնակցի։ Անկեղծ ասեմ, մեզ մոտ էլ տարակուսներ եղել են իշխանություններին հրավիրել, չհրավիրելու հետ կապված, պայմանավորված եկեղեցու և իշխանությունների հարաբերությունների ներկա բնույթով։ Եվ հաշվի առնելով հենց այդ հանգամանքը, իշխանություններին հրավիրելու նպատակահարմարության խնդիրը քննարկվել է եկեղեցում ամենաբարձր մակարդակով, Գերագույն Հոգևոր Խորհրդի ժողով։
Ինչպես համատեղել եկեղեցու դիրքորոշումները իշխանություններին հրաժարվելու հորդոր ուղղելու և հրավեր միաժամանակ ուղղել։ Ես կարծում եմ այս հարցերը շատ հստակ պետք է տարանջատվեն, միջոցառումներին, համազգային արարողություններին, իշխանություններին հրավիրելը, բացարձակապես չպետք է մեկնաբանել այն իմաստով, որ եկեղեցին հրաժարվել է իր դիրքորոշումներից։ Սեպտեմբերի 28-ին և 29-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ տեղի կունենա Սրբալույս Մյուրոնի օրհնության և Մայր տաճարի վերաուծման արարողությունները։ Հասմիկ Ֆահրադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։